the village of Poco de Verde. I'm here with Norik, the mayor of the village, and I'd like to ask a few questions about why is this village special? Burama yerleriniz pahats 21 entanik entamena 21 tavakanin hasel en aysteg banakutyun hasatel sa yegel e pokrik adrbejanakan turkakan gyugh yev ait 21 entanika aschanabar espes zargatsel kanvor iren kich en tvov amen meka bazum yerekhaner unetsel 7 8 yerekhaner 10 yerekhaner mer yerkara yerkara jamket nakhagan koltesyan vora 40 tarus aveli nakhagayle ais gyugum 11 yerekha unetsel yev aha ait pokrik hamayenka haykakan 21 entanika achel aisor dartsel arten 1200-ից ավելի ընտանիքներ. And so you have 1200 families in the village. And how many people in total is that? 3400 բնակիչ. And what was the population at the point of independence 20 years ago? Բնակչության թիվը, որ 91 թվականին արդեն 3000 էր դարձել, դա այդպես էր դարձել փախստականների հաշվին, որոնք Ադրբեջանից բռնագաղթվել եկել բնակվում են մեր գյուղում։ Այդ դրանց հաշվին գյուղի բնակչության թիվը այդքան մեծ տարբերություն չտվեց, երբ ադրբեջանցիները ստեղից գնացին։ We are in the middle of the bread basket of Armenia. I mean, the Ararat Valley is the vegetable basket of Armenia. So that makes it a little bit easier to create the jobs and keep the economy going. You lost 41 of your villagers in the Second World War. You lost 4 of them in the Karabakh conflict. This carving, this stone carving behind us, is a memorial to both those that died in the genocide, to those that died in the Second World War, and those who died in Artsakh. Is there any special role in that? I mean, who made this stone? What is that? Խաչքարը կառուցվել է 2005 թվականին. Խաչքարի հեղինակը մեր համագյուղացին է, Հարություն Առաքելյան, որը բազմաշնոր անձնավորություն է. Եվ ինչպես տեսնում եք, Խաչքարը ունի յուրօրինակ ճարտարապետական լուծում, եւ այդ լուծման մեջ իր մեծ ավանդն ունի քանդակագործը Հարություն Առաքելյանը։ I think we'll have to go and have a talk with him. You are on the road to one of the most famous, your village. Your village is on the road to one of the most famous religious and historical monuments in the country, Khorvirop. How does that affect your village? Is that a positive effect or a negative effect? Do you get a lot of tourists coming? Եթե շարժը մեծ լինի, բնական է, այսինքն տուրիստներ շատ գան, բնական է, որ դրանից ժողովրդն է շահում, որովհետև իր ապրանքն է վաճառում. Վերջին հաշվով մարդկանց այդ շփումն էլ իր դրական արդյունքն է տալիս. Բայց որ վերցնենք այնպես, որ այս հանդիպումները յուրահատուկ ձևով անդրադառնում են գյուղի զարգացմանը, դեռևս մենք այդ աշխատանքը չենք հասել, որովհետև տուրիստների շարժը շատ քիչ է։ Ասեմ նաև, որ լինում են նաև այնպիսի մարդիկ, որոնք անցնելով գյուղամիջով գնալով Խորվիրապ, ետ են վերադառնում եւ ուզում են անպայման կապարտեզի կոլեկտիվի հետ հանդիպել, անպայման հանդիպել համայնքի ղեկավարի հետ, եւ այդպիսի հանդիպումների արդյունքներից մեկն էլ, որ մեր մշակույթի տունը, որը շատ վատ վիճակում էր, ամբողջովին տանիքը քանդվել էր, քայքայվել էր, կամրջակ բարեգործական ընկերության անդամները այստեղից անցնելով նկատեցին, հարցրեցին, ինչ խնդիրներ ունենք, եւ մենք խնդիրներից մեկը նշեցինք սա, եւ անցած տարի տանիքը ամբողջությամբ վերանորոգվեց 1092 քառակուսի մետր։ Վերանորոգվեց, այս տարի էլ պատուհաններն են եւ դռներն են փոխել, դեռ աշխատանքները գնում են, եւ բնական է նման պարագաները շատ ցանկալի են եւ մեզ ոգեվորող դեր են կատարում։ Դպրոցում սովորում են 120 աշակերտներ, որոնցից 15-ը հաճախում են հարևան գյուղերից Կոսկի, Եվրուսարատ, Նորկյանք,
մյուս նորուղի երեխայի ծնողն էր ճարում, բայց համայնքապետարանի ներդրությամբ այսօր 120 աշակերտներից 50-ը սովորում են անվճար, այդ թվում պարարվեստի բաժնի տղաները լրիվ անվճար, իսկ վերևի այսին գործիքային դաշնամուրի ջութակի քանոնի բաժնի երեխաները սոցիալապես անապահովները դարձյալ նախագահի եւ ավականու որոշումով ազատվել են ուսման վարձերից։ Վերանորոգումը կատարում է կամրջակ կազմակերպության կողմից, իսկ ջերուցումը համայնքապետարանն է անցկացրել, որը մեզ համար մեծ նվեր է, ավելի գեղեցիկ, ավելի ճիշտ աշխատելու, իսկ ծնողների վճարած չնչին գումարը, որ կազմում է 1500 դրամ մի աշակերտի համար, ընդհանուր ծախսերի հետ վերցրած, այն ծախսը, որ գյուղապետարանը անում է երաշտական դպրոցի վրա, ծնողի վճարած գումարը ընդհանրապես կազմում է դրա 10%-ը։ Well, I think it's fantastic that it's being fixed up, that the kids of these villages are going to have a great facility. So thank you very much for the work you're doing.